Դպրոցներում թատրոնների տոմսեր այլևս չեն վաճառվում Սակրթության և գիտության նախարարության որոշումը կոռուպցիայի և դրամահավաքության դեմ պայքարի ծրագրով որոշումը կիրառվեց միանգամից, բայց միանշանակ չընդունվեց։ Թատրոնների ղեկավարները վստահ են, նախարարության մարտավարությունը սխալ է։ Ամենաքիչը հետաքրում է արքելողներին հենց դրամահավաքը և կոռուպցիայի դեմ պայքարը, որտեղ պարզ է, որ կոռուպցիայի դեմ պայքարելու այդքան տեղ կա մեր երկրում, որ երևի թե սկսել թատերական տոմսերից կամ աբոնեմենտներից այդքան էլ ճիշտ չէր լինի։ Ավելին, պարոն Բաբայանը համոզված է, որ այս արգելքով երեխաներին ստիպողաբար հեռացնում են թատրոնից ու առհասարակ մշակույթից։ Սեփական նախաձեռնությամբ ոչ բոլոր ծնողները երեխաներին թատրոն կտանեն, մինչդեռ որոշ թատրոնների խաղացանկերը հենց դպրոցականների համար են։ Պատանի հանդիսատեսի թատրոնը ուղղակի անելանելի վիճակի մեջ կհայտնվի։ Տարիներ շարունակ դպրոցների հետ համագործակցել ենք, տարիներ շարունակ դպրոցները եկել են, վերջին հաշվով այս թատրոնը ստեղծվել է դպրոցների համար։ Կրթության և գիտության նախարարությունը չի հերքում թատրոններ հաճախելը, դաստիարակչական մեթոդ է և երեխաներին զրկել թատրոնից չի ուզում։ Պարզապես պետք է փոխել աշակերտներին տոմսերը հասցնելու ճանապարհը։ Ես նույնպես թատրոնի այցելությունը դրամահավաքություն չեմ համարել երբեք, պարզապես դրա մեխանիզմը ճիշտ չէր արվում, երբ երեխան տոմսի համար տոմսը գնում էր իր դասղեկից, այս երևույթը լավը չէր։ Հանդիպելով թատրոնների ղեկավարների հետ, կրթության և գիտության նախարարությունը այլ ընտրանքի առաջարկում։ Թատրոն այցելությունները կարող են կազմակերպել ծնողական խորհրդի անդամները, միայն թե տոմսերը պետք է գնեն իրենք դրամարկղից։ Իսկ կրթության և գիտության նախարարությունը ևս մեկ անգամ հիշեցնում է, տնօրինությունը այդ գործընթացին մասնակցելու կամ արգելելու իրավունք չունի։